2001 թվականի նոյեմբերի 8-ին ԱՊՀ որոշ երկրներ պատմության մեջ առաջին անգամ նշել են ուրախների և հնարամիտների ակումբի միջազգային օրը ՈՒՀ-ային որևէ կերպով առնչություն ունեցող մարդկանց ոչ պաշտոնական տոնը։ Գաղափարն առաջարկել է ուրախների և հնարամիտների միջազգային ակումբի նախագահ Ալեքսանդր Մասլեկովը՝ ի պատիվ ՈՒՀ-այի առաջին խաղի, որը եթեր է հեռարձակվել 1961 թվականի նոյեմբերի 8-ին։ 2014 թվականի հոկտեմբերին Արցախի հավաքական թիմը ներկայումս հարսանիք լեռներում գրանցվել է ուրախների և հնարամիտների ակումբի միջազգային փառատոնի ցանկում և ստացել մասնակցելու հրավեր։ Մեծ դժվարություններ հաղթահարելով աղ ու հացով հյուրասեր անվամբ թիմի, Սոչիում ու Ստավրոպոլում գրանցած հաղթարշավն ու թիմի ավագի լավագույն արտիստի կոչմանն արժանանալը երիտասարդ խաղացողների առաջին, բայց հաստատակամ քայլերն են ծիծաղի, ժպիտների ու կատակների ճանապարհին։ Թիմը ստեղծելու գաղափարը ծնվեց Դավիթի կողմից, հիմա ինքը մեր թիմում չի, բայց ինքն է ստեղծել թիմը դեռ 2014 թվականին մոտավորապես հոկտեմբեր ամիսներին թիմը ստեղծվեց այն մարդկանց հիմքով, ովքեր խաղում էին համալսարանում ինչ-որ հումորային միջոցառումների մասնակցում էինք, ավելին կարճ ասած, հավաքվեցինք մի 7-8 հոգով, սկսեցինք աշխատել ու առաջին անգամ գնացինք Սոչի փառատոնին, Սոչից հետո արդեն մենք պիտի խաղայինք Ստավրոպոլում Կովկաս լիգա էր կոչվում, առաջի ամենադժվար տարիներն են, բայց նաև շատ լավ հուշեր ունեինք Սոչի, Ստավրոպոլից, այնուհետև Կրասնոդար և իսկ հիմա Մոսկվա։ Որոշել էինք զբորնայ Արցախը, բայց քանի որ հենց առաջի մեր Սոչի ոտք դնելուց պարզ դարձավ, որ մեր այդ անունը շատ դժվար կլինի պահել, գրեթե անհնարին։ Ճիշտ է խաղացինք, շատ մեծ ճնշում էր մեր նկատմամբ, մենք էինք զարմացած, թե ինչու։ Ամեն խաղի խոչընդոտներ լինում էին, ոչ թե սցենարային, այլ ուղղակի իրանք բողոքում են, որ ինչու պիտի մեզ էլ ասում էին սեպարատիստի եկավ, որ ինչի սենց էին ասում, իրանք պիտի խաղան, մենք էլ ասում էին իրանց սցենարներում ինչ-որ պոլիտիկի բաներ, յումորներ կա, բան սենց, բայց դա աբսուրդ է, որտեղ մենք նույնիսկ չենք մտածել դրա մասին։ Նա հենց Սոչիին փոխեցինք անունը, արդեն Սխլեբոմիսոլու և այդ Սխլեբոմիսոլ անունով խաղացինք արդեն Ստավրոպոլում և Կրասնոդարում 2 տարի։ Այնուհետև այս տարի Մոսկվայում մենք որոշեցինք, որ էլի կար ճնշումներ, որ քաղաք Ստեփանակերտ է կոչվում եւ այլն, Ադրբեջանի կողմից որոշեցինք մենք որոշեցինք արդեն փոխենք անունը, բայց այնպեսի անուն դնենք, որ ինքը անունը կապված լինի Արցախի հետ, իսկ քաղաքը թող Երևան մնա, խնդիր չի մնա։ Կապ չունի էլի, որ գրած է քաղաք Երևան, անունը կա Սվադբավ Գարախ, պլյուս դրան, որ մարդիկ օվտենալու է, մարդիկ ճանաչել են, ասեն հեն այնտեղ է Ղարաբաղից են, Արցախից են։ Ինչքան էլ դրսից մարդ էլ միանա, այսինքն մասնակից մեկա թիմը մնալու է Արցախյան թիմ, ու իրանք էլ սա համաձայն են, էլի այդ համաձայնությամբ են մարդիկ միացել մեզ, որ համ իրանք օգնեն Արցախի թիմին, դառնան այդ թիմի մի կտորը ու միասին առաջ գնանք որպես Արցախի թիմ։ Ես շատ էի սիրում ԿՎՆ-ը։ Այնպես չէ, որ ինքը անծանոթ է։ Հա, ճիշտ ասած ուրախացա, որ կանչեցին, բայց գնացի ասի չէ, չեմ կարող գամ, որովհետև իսկական աշխատանքս չէր թույլ տալի։ Հա, զինծառայող էի, բայց դե համոզեցին տարա։ Թիմի մասնակիցները մի մասը Ստեփանակերտ ենք, մի մասը Երևան, մինչ խաղը աշխատում ենք միասին, մենք այստեղ ենք աշխատում, իրանք այնտեղ, այնուհետև խաղից մոտավորապես մի 10 օր առաջ հավաքում ենք արդեն Երևանում, երկու սցենարներ միացնում, այնուհետև մեկնում խաղելի, այնտեղ էլ մի 3-4 անգամ խմբագրում են, այնուհետև թողնում են, որպեսզի դուրս գանք բեմ։ Ամեն անգամ, ամեն խաղից առաջ եւ հետո մեզ միշտ մոտիկանում են տարբեր մարդիկ, մեծ մասամբ հայերը, որտեղ որ խաղում ենք, օրինակ Ստավրոպոլի հայերը կամ Կրասնոդարի հայերը, ու միշտ ասում են, որ իրենք մեր հետ են, եկել են, որ մեզ օգնեն, մեզ նայեն, տենան ու ուրախանան մեզնով։ Ամեն անգամ առաջի խաղը տենալուց հետո նույն մարդիկ գալիս են, ասում են ճիշտն ասած, մինչև խաղը եկել ենք, որ ձեզ
պրոստը vocation չենք, բայց մտքում ասում եմ մենք մտածում ենք, որ դե հայերը ինչ պետք է ցույց տան էլի, քանի որ երկար տարիներ հայկական լավ թիմ չի եղել ԿՎՆ ասպարեզում։ Ասում եմ, բայց որ եկանք ու արդեն տեսանք ձեզ, որ չեք հերնում էլ տրադիցիոնալ հայկական այդ հումորները անում, այլ ընդհանրապես այլ ուղղությամբ, ասում եմ շատ ուրախացանք ու շատ լավ էր, շատ խնդալու էր, ծիծաղալու էր։ Հովանավորների խնդիրը, ասեմ, առաջի տարին, որ գնում էինք, գրեթե հովանավոր չկար, կարելի ասած պարտքով էինք գնում։ Արդեն իսկ Մոսկվայից եւ Սոչիից ես այս տարի մեր հիմա պետնախարար Արա Հարությունյանն էր ֆինանսավորում, արդեն 5 խաղ ֆինանսավորեց։ Մեզ եղել այդ այնպիսի դեպք պոլուֆինալում չէ, Ստավրոպոլի, որ Չեչնիայի թիմի ղեկավարը եկել է ասում, ճիշտն ասած չէինք հավատում, որ դուք կարաք այդ ձեր մատերիալը այդ ձևի ցույց տաք։ Ու դա ուրախալի է ու հույս է տալի, որ մենք ունենք այդ պերսպեկտիվան կամ այդ խարիզման, որ կարանք առաջ գնանք։ Ճիշտն ասած Ղարաբաղը ինքը մի ձևավորված լսարան է, որովհետև Արցախից ելնում ես Ռուսաստան, խաղում ու մեր ծանոթները, մեր բարեկամությունները սաղ միասին որ հավաքենք, մեկը մյուսին ասելով դառնում է, որ համարյա թե սաղ Ղարաբաղը նայում է։ Հատ մոխոսիկո։ Դե ինչ ասիմ։ Կավենում սենցա, որ ամեն տարի դու մի տարի խաղում ես, գնում Սոչի ներկայացնել քո այդ մի տարվա ոնց որ հավաքած աշխատանքը 4.5 րոպեի ընթացքում, այդքան դու ինչքան որ ուզում ես քո սցենարից։ Հիմա մեր նպատակը այս Սոչին իհարկե անցնել առաջի երթին անցնել երկրորդ փուլ, այնուհետև եթե հնարավորություն ունենանք գալա համերգ, քիչ դժվար է, բայց պիտի փորձենք։ Մենք այս տարի արդեն ամեն ինչ պիտի անենք, որպեսզի հեռուստատեսային լիգայում խաղանք։ Միշտ ակտուալ նորությունների վրա հումոր է պետք, ինչ կատարվում է, ասես Գարիկ Մարտիրոսյան ասում է կա երկարակյաց ակտուալներ, այսինքն որ տևում է մինչև մի ամիս օրինակ, ասում է պիտի միշտ օգտվես ակտուալներից։ Դա էդ էլ սպասում ենք ակտուալը գա, որ դեկտեմբերում, որ հունվարի վրա գրվի։ Մնացածը աշխատում ենք, էլի։ Պրոստը մի քիչ դժվար է ներկայդրությամբ մեր գործերը որպես աշխատանք ԿՎՆ-ը այդ գործ չի էլի, դա հոբբի է ու հաճույք, որ պիտի սիրես, որ անես, որ չնայես փող լինի կամ չլինի, կամ ժամանակ լինի կամ չլինի։ Օրինակ ինձ Տիգրանին ինձ դուր է գալի էդի, որ հավաքվում ենք իրար կողք ու գրում, ուրախանում, չարչարվում, քշերը չենք քնում։ Ռուսանից է տեսը պահանջում է, որ ինչ որ ցանկացած թեմայով կատակները լինի հայկական, ինչ որ հայկական տեսանկյունից, մեր կողմից մենք ոնց ենք դա ընդունում կամ մենք ոնց դա կասենք, կարճ ասած մեր տեսանկյունից են իրանք դա ուզում, ոչ թե մենք չենք կարող հենենք ու զուտ ռուսական թիմի ոճով խաղանք առանց որևէ հայկական ինչ-որ ճիշտ է, շատ չեն սիրում, որ շատ են սենց հայկականացնում կամ ինչ-որ դեպի թե վրացիները իրանց վրացացնում երկերով իրանց իրանք սիրում են, որ ակտուալ էլի ոնց որ կա հումորները միշտ լինի գլխավոր մեր խնդիրը ֆինանսն է ու գլխավոր նպատակն էլ հեռուստատեսային լիգա գտնել, թե կլինի Բուշե լիգա, թե կլինի Պրեմիեր լիգա, երկուսն էլ կարծում եմ որտեղ մենք խաղանք այդ արդեն շատ մեծ հաջողություն կունի, ոչ թե միայն Արցախի, այլ ամբողջ հանրության համար։ Եթե ձմեռ պապին գա, ձմեռը բերի մեր ուզած նվերները, այսինքն հնարավորությունը, եթե լուրջ խոսանք, մեզ ընդամենը պետք է հնարավորություն, այդ հնարավորությունն է գալիս է ֆինանսից։ Դեպք է եղել, որ գնացել ենք 52 ժամ, ավտոբուսով գնացել ենք հասել Ստավրոպոլ ֆինալը։ Հենց այդ առավոտ հասել ենք 52 ժամ առանց քնել։ Միանգամից հելել բեմ,
այդ օրը խաղացել, հաջորդ օրը հետ եկել։ Մեզ արդեն չէին թողում, էլի Գյորգին Ավետիսյան իր ծանոթներով նենց արել, որ հնարավոր է դարձել մեր խաղալը։ Ուտեղ մենք 3-րդ տեղն ենք։ Ուրախների եւ հնարամիտների ակումբի աշխարհի բնակիչների համար խաղը երկրորդ աշխատանք է, մի քիչ բիզնես ու երևի թե ճակատագիր։ ՈՒՀ-ի միլիոնավոր հանդիսատեսի համար էլ պայծառ ու անմոռանալի շոու։ Մեր այսօրվա ակնկալիքներն են, որ ուրախների եւ հնարամիտների ակումբում հաղթելու մտադրությամբ ճանապարհ բռնած թիմը կհաղթահարի բոլոր դժվարություններն ու առավելագույնս հաջող հանդես կգա հայկական հումորով համեմված ժամանակակից ելույթով։